Հարգելի գործընկերներ, Տիկին Վարդանյան, հա, ինչ մեղքս թաքցնեմ, չդիմացա եւ ես կարծում եմ, որ դուք ձեր ելույթով, որում կրկին առանց վիրավորելու միտումի բավականին պարզունակ մտքեր էին, բայց ինքը ելույթը էլի մեր կենտրոնական բանավեճի մասին է, էլի, եւ այս գումարման ազգային ժողովում, եւ նախորդ գումարման ազգային ժողովում։ Ես ուզում եմ ուղիղ պատասխանել ձեր տրված հարցերին, այն ամենա այն, ինչ ասեմ, ֆունդամենտալ հարցին։ Ասում եք, չեք պատասխանում պարզ հարցի, թե որտեղից են գալիս մեր սպառնալիքները։ Հիմա ես ձեր հարցին կպատասխանեմ, հետո կփորձեմ մեկնաբանել ձեր հարցը ու ձեր հոգեկերտվածքը ու ձեր կուսան հոգեկերտվածքը, որը բերում է այդ հարցին։ Ձեր հարցի պատասխանն է հետևյալը։ Մեր սպառնալիքները գալիս են A. Ադրբեջանից, որովհետև Ադրբեջանի հետ մենք չունենք խաղաղություն, այլ շուտ ունենք խաղաղություն, բայց այդ խաղաղությունը դեռ անշրջելի չի եւ վերջնականապես ինստիտուցիոնալիզացված չի, այսինքն խաղաղության դեռևս անշրջելի չդառած խաղաղության բացակայությունը Ադրբեջանի հետ միանշանակ եւ աներկբայորեն սպառնալիք է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ B. Մենք ունենք սպառնալիք Թուրքիայի կողմից, որովհետև ունենալ անմիջական հարևան եւ հարևանի հետ ունենալ փակ սահման առնվազն տնտեսական սպառնալիք է։ Չունենալ հաստատված դիվանագիտական հարաբերություններ առնվազն դիվանագիտական սպառնալիք է։ Գ դել կասեի, բայց դե լավ, չհեռանանք այդտեղ, ասենք կան այլ սպառնալիքներ, օրինակ, բավարար չդիվերսիֆիկացված տնտեսական կապերը կամ անվտանգային կապերը, չգիտեմ ինչ ասեմ, էներգետիկ ռեսուրսների, աղբյուրների եւ տրանզիտի ճանապարհների բավարար դեռևս չդիվերսիֆիկացված վիճակ եւ այսպես շարունակ։ Սրանք են սպառնալիքները։ Բայց ո՞րն է մեր եւ ձեր տարբերությունը։ Մենք տեսնում ենք սպառնալիք, մենք ուզում ենք վերացնել այդ սպառնալիքը, այսինքն չեզոքացնել սպառնալիքը։ Տեսնում ենք չկա անշրջելի խաղաղություն Ադրբեջան։ Սկզբից նախ տեսանք, որ չկա խաղաղություն, հասանք այդ խաղաղությանը։ Հիմա տեսնում ենք, որ դեռ անշրջելի չի, ուզում ենք իրենց անենք, որ լինի անշրջելի։ Տեսնում ենք, որ դեռ 100%-ով ինստիտուցիոնալիզացված չի, ուզում ենք ինստիտուցիոնալիզացնել։ Թուրքիայի հետ տեսնում ենք փակ սահմանա, տեսնում ենք, որ դա սպառնալիք է մեր տնտեսվարողների համար եւ ընդհանրապես։ Բանակցում ենք, որպեսզի գանք որևէ լուծման, ընթացքում էլ քայլ-քայլ առաջ ենք գնում եւ մնացած կետերով։ Հիմա մեր եւ ձեր տարբերությունը այդ է։ Մենք տեսնում ենք սպառնալիք, փորձում ենք լուծում գտնել։ Դուք տեսնում եք սպառնալիք եւ որոշում եք կթել այդ սպառնալիքը։ Հասկանում եք, Դաշնակցության պատմությունը 1920 թվից սկսած մի պատմություն է սպառնալիքները կթելու մասին։ Դուք, ընդ որում այդ սպառնալիքների մի մասը նոր չի, որ գոյություն ունի։ 1918-ից 20 թվականներին էլ գոյություն ունեին։ Բայց դուք բան եք անում, դուք ապրում եք, դուք լավ, մտ ուրիշ բառ էի ուզում ասել, բայց լավ, դուք սնվում եք սպառնալիքով, հասկանում եք, որովհետև եթե դուք չկարողանաք ձեր կենացները ասել, ձեր գոյության իմաստը կորելու է, եւ եթե չլինեն այդ սպառնալիքները, էլի ձեր գոյության իմաստը կորելու է, հասկանում եք, որովհետև դուք դրա համար գոյություն ունեք։ Դուք գոյություն ունեք, որ ամեն օր գաք էս ամբիոնից, ասեք, գիտեք ինչ կա։ Թուրքիան մեզ համար սպառնալիք է, հասկացանք, դա բոլորը գիտեն, բոլորը, այս Հայաստանում ոչ ոք չկա, չկա մարդ, որը չիմանա, որ Հայաստանի չկարգավորված հարաբերությունները Թուրքիայի հետ սպառնալիք են, կամ որ չիմանա, որ բանը վերջնական ինստիտուցիոնալիզացված խաղաղության բացակայությունը Ադրբեջանի հետ սպառնալիք է։ Եվ այ շատ հետաքրքիր հարց եք տալիս, ես ֆրցնում եմ եւ այդ հարցը վերաձևակերպում եմ, մի լռեք, եւ վերաուղղում եմ ձեր հետ։ Տիկին Վարդանյանը ինձ հարց տվեց, ասեց Ռուսաստանը սպառնալիք է, խնդրում եմ գրանցվեք մի վայրկյան, պարոն Վարդևանյանը երբ որ ելույթ ունենա, դրանից հետո նորից ելույթների գրանցում կլինի։ Ես խնդրում եմ գրանցվեք, եկեք եւ հստակ պատասխանեք այդ հարցին։ Նաեւ ես խնդրում եմ, նաեւ պատասխանեք, օրինակ, այն սահմանափակումները, որ մտցվում են մեր տնտեսվարողների դեմ, ըստ ձեզ արդարացված են թե ոչ։ Կարծում եք արդյոք դուք եւ ձեր կուսակցությունը եւ ձեր խմբակցությունը, կարծում եք արդյոք, որ մեր տնտեսվարողների արտադրանքը խախտում է ԵԱՏՄ ստանդարտները։ Կարծում եք արդյոք, օրինակ, որ բանը, չգիտեմ, ջերմուկի հետ պրոբլեմ կա, կարծում եք թե ոչ։ Խնդրում եմ այդ հարցին կպատասխանեք, եւ եթե ասեք, որ այո, դե այդտեղ ձեզ ասելիք չկա, եթե ասեք ոչ, խնդրում եմ այդ կոնտեքստում Ասեք, արդյոք արդար է կամ գործընկերային է որևէ ստանդարտի խախտում չպարունակող ապրանքի հանդեպ կիրառել տնտեսական սահմանափակում եւ արդյոք կարծում եք, որ եթե գործընկերային չի, ստեղ մենք առնվազն գործ ունենք ինչ որ, չգիտեմ, ճնշման դրսևորման հետ եւ արդյոք կարծում եք, որ այդ ճնշման դրսևորումը ինքնին պարունակում է սպառնալիք եւ արդյոք կարծում եք, որ այդ սպառնալիքը մեր ինքնիշխանության դեմ է, օրինակ։ Այ ես խնդրում եմ, տիկին Վարդան, ես այնց ուրախ եմ, որ այս խոսակցությունը տեղի է ունենում, որովհետև սա շատ բովանդակային խոսակցություն է։ Մի լռեք, մի էլի ընդհատեք ինձ։ Այստեղ հարցերը ես եմ տալիս այս վայրկյանին, էլի, հետ դուք կգաք, կարող հակադարձ հարցեր տաք։ Տեսեք, հարցը տվեցիք, ես ձեզ պատասխանեցի։ Հիմա ես եմ ձեզ հարց տալիս, այս իմ հարցերին ես ակնկալում եմ ուղիղ եւ հստակ պատասխան։ Հա, մեկ էլ վերադառնալով հայրենիքի եւ որն է հայրենիք քննարկումներին, ընդհանրապես ես կարծում եմ վերջին երկու օրվա մեր քննարկումները կարելի է անվանել որն է բաբո մեր հայրենիք, որտեղ ի դեպ հեղինակը նշում է բաներ, որոնք մի մասը քաղաքացիական պայմանագրի նարատիվին են համապատասխանում, մյուս մասը ընդդիմության, բայց ըստ էության պարոն Եղոյանի ասածը ի՞նչ է։ Ինքը ասում է հետեւյալը. ժողովուրդ ջան, կա երկու մոդել հայրենասիրության կամ ինքնության նույնիսկ, հա, ինքնության։ Տեսեք, օրինակ, չգիտեմ, Ֆրանսիայում, ասենք, ազգային ինքնության ուրիշ մոդել կա, այնտեղ կարող է մարդ լինել սևամորթ, բայց ֆրանսիացի։ Ինքը ու բոլորն են ընդունում, որ դու ֆրանսիացի ես։ Իհարկե, այդ ֆրանսիացու, ասենք, պապը կամ պապու հայրը եկել է, ենթադրենք, բանից, Սենեգալից, բայց ինքը ֆրանսիացի է։ Ամերիկյան մոդելը, այնտեղ բոլորն են ամերիկացի, անկախ ամեն ինչից։ Հա, կան արևելա-եվրոպական երկրներ, ասենք Սերբիան, որտեղ ինքնությունը ոչ թե լեզվի վրա է հիմնված, այլ կրոնի։ Օրինակ սերբը ինչից է, ինչով է տարբերվում խորվաթից, որտեղ սերբը ուղղափառ է, խորվաթը կաթոլիկ է։ Հիմա մեր դեպքում կա մի կա տեսականորեն կարող ենք մեր ինքնությունը մի քանի մոդելի վրա կառուցել։ Իհարկե ես չեմ ասում, որ մի մոդելի վրա կառուցեցինք, մյուսները կորում են։ Օրինակ ես չեմ ասում, որ եթե ասենք բանը հայաստանցին նա է, ով Հայաստանի քաղաքացի է, դա բավարար ինքնությունը ամբողջովին չի ձևակերպի, որովհետև Հայաստանում ապրում են օրինակ ազգությամբ հայեր, որոնք Հայաստանի քաղաքացի չեն, բայց համաձայնեք, բոլորս էլ կասենք, որ ինքը հայաստանցի է։ Հիմա, եթե մենք ասում ենք մեր հայրենիքը, օրինակ, Ադանան է, տեղ անխուսափելիորեն հարցեր են առաջանում, հասկանում եք, օրինակ, ինչ անել այն հայրենիքի հետ, որը Հայաստանի Հանրապետության մաս չի։ Համաձայնեք, որ դա հարց է։ Եթե մենք ասում ենք, մեր հայրենիքը էս ինչն է, ակնհայտորեն հարց է ծագում, ինչ անել այն հայրենիքի հետ, որը Հայաստանի Հանրապետության մաս չի։ Չէ, չէ, մի վայրկյան, մի վայրկյան, պատմությունը ուրիշ բան է, այստեղ մարդ չկա, օրինակ, որ ժխտի, չկա, այս դահլիճում չկա մարդ, որը ժխտի, որ Ադանան եղել է Կիլիկիայի հայկական թագավորության մաս բանից, 10-րդից 13, 14-րդ դարերում։ Ասեմ ավելին, Թուրքիայում էլ չեն ժխտում դա։ Ոչ ոք չի ժխտում դա։ Բայց մի հարց է, երբ որ դու պատմությունը դիտարկում ես որպես պատմություն, մեկ այլ բան է, երբ որ դու պատմությունը դիտարկում ես որպես, օրինակ, ներկա քաղաքական ներկա եւ գուցե ապագա։ Հիմա մենք պետք է հասկանանք, մենք պատմության հետ ոնց ենք հարաբերվում, պատմությանը վերաբերում ենք որպես պատմագրություն, թե պատմությանը վերաբերում ենք որպես ներկայիս քաղաքական կամ գուցեև աշխարհաքաղաքական, կամ գուցեև հարևանների հետ հարաբերվելու հիմք։ Պարոն Եղոյանը, որ բերում էր Տաշիրի եւ Վրաստանի օրինակը, ինքը հենց դա էր ուզում ցույց տար, որտեղ հա փաստ է, չէ, որ Տաշիրում հիմա բնակչության մեծամասնությունը հայ է, 100 տարի առաջ էլ ա եղել, 200 տարի առաջ էլ ա եղել, ժամանակին Տաշիր Ձորագետի հայկական թագավորություն ա եղել եւ այլն։ Բայց մի վայրկյան, չէ, բայց փաստ է նաև, որ օրինակ 19-րդ դարի դրությամբ, երբ որ անկախ Հայաստան արդեն մի 600 տարի չկար, որոշ հայաբնակ գավառներ, նախ մի մասը հայաբնակ գավառների Պարսկաստանի տիրապետության ներքո են, մի մասը Օսմանյան կայսրության, մի փոքր հատված էլ վրացական թագավորության։ Հիմա պարոն Եղոյանը ի՞նչ է ասում։ Ասում է, եթե մենք այսօրվա Հայաստանի սահմաններին չնայենք ներկայիս դե յուրե սահմաններով, այլ սկսենք հայրենիքը չափել ոչ թե գծված եւ բան, փաստաթղթավորված սահմաններով, այլ պատմությամբ, պատմության խնդիրն այն է, որ պատմությունը հաճախ համընկնում է, այսինքն պատմական մի շրջանում մի տարածք եղել է մի երկրի տարածքում, հետո մյուս երկրի տարածքում, հետո մյուս երկրի տարածքում, հետո մյուս երկրի տարածքում։ Ու տենց ռիսկ կա, որ անվերջանալի պատերազմների եւ հակամարտությունների շրջան է գալու եւ անվերջանալի տարածքային պահանջների շրջան է գալու։ Հիմա վերադառնալով նորից Տիկին Վարդանյանի հարցին, արդյոք ես համարում եմ, որ հայրենիքի կոնկրետ ձևակերպման հարցում այն, ասենք, 90%-ով պատմության վրա հիմնելը անվտանգային սպառնալիք է Հայաստանի համար, միանշանակ այո, 100%-ով այո։ Եվ ես առաջարկում եմ շարունակել պարոն Եղոյանի բացած քննարկումը, բայց սպասում եմ, Տիկին Վարդանյան, ձեր պատասխաններին։ Շնորհակալություն։